Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմի համակարգող Էդգար Խաչատրյանն է, ողջույն պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Երևանը եւ Բրյուսելը սկսում են վիզաների ազատականացման շուրջ բանակցել եւ այդ նպատակով, ինչպես գիտենք, Եվրահանձնաժողովի փոխնախագահներ Երևանում Մարգարիտիս Սխինասին, Նիկոլ Փաշնանը ահա թե ինչ էր ասում, որ սա կարևոր պահ է Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում եւ ահա ինչ շեշտադրում Եվրոպական խորհրդանում, ասում է, իմ ելույթից հետո Հայաստանում ընդառնում են քննարկումներ Հայաստանի ԵՄ-ի անդամ դառնալու գործընթաց սկսելու հնարավորության վերաբերյալ, սանից առանձին կխոսենք, ինչ ենթատեքստ ունի ընդհանրապես Փաշնանը այս ակնարկը եւ ինչու ԵՄ-ն որոշեց Հայաստանի հետ սկսել այդ բավականին բարդ բանակցությունները։ Երկու բարդ հարց եք տալիս, երկուսն էլ այնց առանձին երևի ուսումնասիրության կարիք ունեն։ Բարդ պատասխանի ակնկալիքով։ Ես փորձեմ բարդ պատասխաններ տալ այդ բարդ հարցերին։ Ինչու Եվրամիությունը որոշեց սկսել, որովհետև Եվրամիությունում անգամ շատ դեպքերում իմ տպավորությունը այն է, որ շատ ավելի լավ են հասկանում Հայաստանի ուրեմն պահանջմունքները եւ այն խնդիրները, որոնց առջև կանգնած է Հայաստանը, քան հենց Հայաստան։ Եվ շատ դեպքերում մեր կառավարությունը կասի մեզնից լավ ով է, ավելի լավ, ոչինչ, բայց ամեն դեպքում ես գալիս եմ այն եզրակացության, որ Եվրամիությունը ունի այս փիլիսոփայությունը ավելին-ավելինի դիմաց, եւ ըստ այդ տրամաբանության զարգացումների Եվրամիությունը որոշեց, որ ուրեմն հասուլացել են փուլը, երբ Հայաստանի հետ կարելի է սկսել այս գործընթացը։ Իդեպ այս գործընթացը նաեւ նախատեսված էր ՍԵՊԱ ուրեմն համաձայնագրի մեջ։ Հիմա այլ հարց է, եւ դա այլ մեկ այլ բարդ հարց է, թե ՍԵՊԱ ուրեմն համաձայնագրի շրջանակներում իրականացվող գործողությունները ինչ մակարդակ են իրականացվում եւ արդյոք իրականացվում են թե ոչ, սա մեկ այլ հարց է, բայց ամեն դեպքում Եվրամիության ուրեմն մոտեցումը հետեւյալն էր, որ որոշակի քայլերի դիմաց Հայաստանի Հանրապետության դեպի Եվրամիություն արժե սկսել այս գործընթացը Հայաստանի Հանրապետության հետ։ Հիմա այդտեղ մի քանի նաեւելի շերտ կա, որոնց մասին անհրաժեշտ է խոսել, որովհետեւ առաջին հայացքից թվում է, թե պարզ գործընթաց է, հա, եւ մենք շատ մոտ ապագայում կարող ենք ուրեմն հաջողությամբ ի վերջո հասնել այդ վիզայ ազատականացմանը, բայց ակնհայտ է, որ սա ենթադրում է բավականին լուրջ բարեփոխումներ Հայաստանի Հանրապետությունից, այսինքն պետք է չմտածենք, որ Եվրամիությունը ինչ-որ տենց բան մեր գեղեցիկ աչքերի համար լավություն անում, սա իրոք ենթադրում է Հայաստանի Հանրապետությունից և հատկապես Հայաստանի Հանրապետության կառավարությունից լուրջ գործողություններ։ Գնայք, այստեղ նաև տեղեկատվություն մեր հեռուստադիտողի համա Եվրահանձնաժողովը նշել էր, որ Հայաստանի հետ այդ երկխոսությունը տարիներ է տևելու, այդ ընթացքում վերահսկվելու են բարեփոխումները հայաստանցիների համար, Եվրամիության վիզան կվերացվի, եթե Երևանը զգալի բարեփոխումներ անի ճամփորդական փաստաթղթերի անվտանգության, սահմանի վերահսկողության, միգրացիայի, կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում, իհարկե ասենք Մոլդովան բավականին լավատեսական շրջանում ավարտեց այս պրոցեսը 3-4 տարի, բայց Թուրքիան 10 տարուց ավելի ձգվում է, եւ կխնդրեմ ասեք, սրանք հաղթահարելի ծանրաձողեր են Հայաստանի համար։ Սկզբունքորեն այո, սկզբունքորեն այո, բայց սա նշանակում է գործողություններ պետք է իրականացվեն պետական ինստիտուտների կողմից, այսինքն այդ կոռուպցիայի դեմ պայքարը սա նշանակում է ամենօրյա աշխատանք։ Հա, երևակայի բոլորիցս, հա, ոչ միայն կառավարությունից, այլ նաև ցանկացած քաղաքացուց, քաղաքացիական հասարակությունից սկսած, հա, պետք է բոլորս աշխատենք, որպեսզի նվազեցնենք կոռուպցիայի մակարդակը։ Այնտեղ կար, եթե հիշողությունը ինձ չի դավաճանում, այդ առողջության ուրեմն ապահովագրության հետ կապված հարցեր, այսինքն Հայաստանն էլ դրվում է, բայց ուշացումով բավական, որովհետև դա էլ աշխատանք պահանջում, սա էլ պետք է ուսումնասիրես, դու պետք է հասկանաս, ընդհանրենք այդ նոմինալ ինչ
գումարների մասին է խոսքը գնում, դու պետք է կարողանաս հաշվարկ կատարել քո բյուջեում, հա, որպեսզի ես բանան, դու պետք է ունենաս այն ընկերություններ, ովքեր այդ բանը սպասարկելու են եւ այլն եւ այլն, բայց մյուս կողմից ըստ տրամաբանությամբ Եվրոմիությունը ուզում է իրան երաշխավորի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին առողջական խնդիրների ուրեմն բանին պատրվակի ներքո եւ ոչ միայն պատրվակի, իրոք շատ դեպքերում մենք գիտենք, որ շատ մեր համակարգախացիներ ուղղակի ստիպված են լինում ուրեմն գնան եւ այլ երկրում, հատկապես եվրոպական երկրներում ուրեմն ծառայություններ մնան, հա, որովհետեւ ունեն առողջական խնդիրներ կամ ակնկալում են եւ ուրեմն ինած անհրաժեշտ է բժշկական այնպիսի ծառայություններ, որոնք Հայաստանում օրինակ չեն մատուցվում եւ տեսեք, բայց ճիշտ եմ ընկալում, որ Փաշնյանի կառավարությունից պահանջվելու է նաեւ աշխարհաքաղաքական բնույթի ինչ որ մի որոշումներ կայացնել նույն վիզաների հարցով առաջընթաց ունենալու համար, որովհետև գաղտնիք չի, Ռուսաստանն է վերահսկում անգամ Հայաստան-Իրան անցակետը, հա, եւ այլ չասած ամբողջ սահմանին են կանգնած Հայաստան-Թուրքիան սահմանին են կանգնած, Եվրամիությունը կազատականացնի մի պետության հետ վիզաների ռեժիմ, որը չի հսկում իր սահմանների առնվազն, լավ, 1/3 է, այսպես ասենք, շատ չէ, բայց դա պահանջներից մեկն է, դա պահանջներից մեկն է, եւ կարծում եմ նաեւ դրանով էր պայմանավորված Զվարթնոց օթանավակայանից ռուսական հետ կոնֆլիկտը, դա պահանջ է ստեցյան ԵՄ-ի կողմից ռուսների, ես դա եթե անգամ դա շարադրված չէ որպես պահանջ, սա ուղղակի պետք է տրամաբանության մեջ ներքո դիտարկենք, որ եթե դու քո պետական սահմանները ինքը չես սպասարկում, չես ապահովում քո սահմանների անվտանգությունը, այդ դեպքում ոնց ես պատկերացնում վիզայի ազատականացումը այլ Շենգենյան գոտու հետ կամ այլ պետությունների հետ, սա տրամաբանական է։ Հիմա ինչ վերաբերում է նրան, որ Հայաստանի իշխանություններից կոնկրետ գործողություններ են պահանջվում եւ որոշումներ են պահանջվում, սրանում էլ ես կասկածում, որոնք բարդ են իրականում, եկեք խոստովանենք, բայց եթե ուզում ենք ազատ վիզա ունենալ, անհրաժեշտ։ Դե եթե գիտեք ինչա, սա բան չէ, էլի մի գործողությամբ չի, որ ասես, որ մի գործողություն է եւ սա գնահատվում է որպես լավ գործողություն կամ գնահատվում է որպես վատ գործողություն, պետք է համատեքստում նայենք, հա, եթե օրինակ մենք խոսում ենք Եվրոմիության մասին, այդ կառույցի մասին, տնտեսական միության մասին եւ երազում ենք, ինչպես Փաշինյանը ասում է, որ եթե ես կարողանայի մեկ օրվա մեջ կազմակերպել դա հաճույքով կանայի, չէ, ասում են, եթե երազեք ոնց եք պատկերացնում այս տարվա ընթացքում, հա, բայց եթե դու մտադրություն ունես դառնալ եվրոպական միության ընտանիքի, եվրոպական ընտանիքի մաս, ինչ գործ ունես բրիքսում, հա, մի կառուցում, որը ի սկզբանե ստեղծվում է որպես հակակշիռ այդ նույն եվրոպական միությանը, նույն ուրեմն ՆԱՏՕ-ին եւ այլն եւ այլն, ձևավորվում է որպես հակակշիռ, որպես այսպես կոչված իրենց ձևակերպումով բազմաբևեռ աշխարհի, հա, ընդհանրենք բան մոդել։ Հիմա այդ տեսանկյունից սա մեկ գործողություն, մյուս գործողությունը, երբ որ դու, չգիտեմ, չես հեռացնում ռուսական զորքը քո սահմաններից, մյուս գործողությունը, երբ որ դու, չգիտեմ, քննարկում ես օրինակ, հա, մի քիչ ավելի խտացնում եմ գույները, օրինակ Եվրոմիության դիտորդներին Հայաստանից դուրս հանելու հարցը եւ այլն եւ այլն, այսենց խնդիրները գումարվելով, իհարկե այդ վերջինը փառք Աստծո նման քննարկում չկա, Ադրբեջանի պահանջն է, հա, Ադրբեջանի պահանջն է, ես օրակարգին ասեմ, այո, եւ շատ հույս ունեմ, որ դա իրականություն չի դառնա, շատ մեծ հույս ունեմ սրա հետ կապված, բայց ամեն դեպքում այ նման գործողությունների գումարը, հա, շատ դեպքերում բերում է անգամ մեզ այն տպավորության, որ մենք իրականում մտադրություն չունենք դեպի Եվրոմիություն շարժվելու։ Այ ինչի՞ց է հասկացել Նիկոլ Փաշինյանը, ինչպես նշեցի, եվրոպացի պաշտոնայի հետ զրույցում ասում է, դե գիտեք, Հայաստանում ընդառնում են քննարկումներ Հայաստանի ԵՄԱ-ն դառնալու գործընթաց սկսելու հնարավորության վերաբերյալ, բայց սա պարզ հարց չէ, բայց դարձել է հայաստանյան քաղաքական օրակարգի մաս, ուստի անհրաժեշտ է այս թեմայի մոտենալ մանրամասնորեն եւ համակողմանի, այստեղ կարևոր կլինի լսել նաեւ ԵՄԱ գործընկերների դիտարկումները, խորհուրդները, ես հիշեցի նրա պնդումը, որ
Եթե քաղաքացին ինձ հարցնի, ԵՄ-ում մեզ սպասում են, թե չէ, ես չգիտեմ, հա, բայց սա նաև եկեք ընդունենք, որ խաղարկելի դրույթ է, կարելի է ԵՄ-ը պաշտոնյաներին ճափազանց մեծ ուժգնությամբ համոզել, նաև աջակցություն տրամադրել Հայաստանի բարեփոխումներին, քանի որ դու ուզում ես գնալ, այսինքն արագացնել տեմպը, քաղաքական կամ դրսևորել բարեփոխումներ ավելի խորքային անել, բայց եթե չես ուզում գնալ, կարող ես նաև ծուլություն դրսևորել, այդքան բան չլինել, ակտիվ չլինել նույն Բրյուսելին տարբեր բաներ համոզելու։ Լավ եք ասում, բայց բերեք հասկանանք, որոնք են մեր ուրեմն Հայաստանի աշխարհակաղակական կողմնորոշումը չափելու համար գրություն ունեցող ինդիկատորները։ Այդ դուք ասացիք տպավորություն ունեմ, չեն ուզում գնալ։ Այդ հարցը ամեն դեպս այդ գործողությունները, որոնք անում են իշխանությունները, հա, ինձ հույս չեն նշնչում, որ կամ ինձ չեն համոզում, որ Հայաստանի Հանրապետությունը այս ուրեմն կոնկրետ ժամանակահատվածում իրոք շարժվում է դեպի Եվրոպական միություն։ Բայց ինչու է հղում անում Եվրամիության անդամակցելու քաղաքական օրակարգի վրա, դա հատուկ է, չէ՞, արվում։ Դե գիտեք, եթե անգամ ելույթները լսենք նույն պետական ուրեմն կառավարման մարմինների, ուրեմն պաշտոնյաների, ազգային ժողովի պատգամավորների, հա, մենք պարբերաբար լսում ենք այն ուրեմն խոսույթը, որ Հայաստանի Հանրապետությունը մտադրություն ունի ապահովել այդ բալանսը։ Բալանս Եվրոմիության, արևմուտքի, չգիտեմ, արևելքի միջև։ Այսինքն, եթե ես բալանսի քաղաքականության տրամաբանության ներքոն ես այս ժամանակակից աշխարհում, ակնհայտ է դառնում, որ դու հստակ որոշում չունես դեպի Եվրոմիություն շարժվելու։ Դու չես կարող շարժվել, դա գիտես անկեղծ չի ասել, որ դու շարժվում ես դեպի Եվրոմիություն եւ գնաս Կազան։ Ասես, եւ որ դու գնում ես դեպի Եվրոմիություն եւ շարունակել ԵԱՏՄ-ում մնալ։ Ասել, որ դու գնում ես Եվրոմիություն եւ անել այս կամ այն քայլերը, որոնք հստակ մատնանշում են եւ ինդիկացիա են անում, որ դու դեպի Եվրոմիություն չես շարժվում։ Հիմա գիտեք, բանա ուրիշ բանա խոսենք հայտարությունների մակարդակով եւ վերլուծենք ընդհանրապես հայտարությունները, բայց ուրիշ բանա չափեն գործողությունները։ Իշխանություն կասի վիզաների ազատականացման բանակցություն են սկսում, դրանից ավելի վիզաների ազատական ի՞նչ քայլ է։ Ուրեմն տեսեք, վիզաների ազատականացման բանակցությունը հոկարարացան գլխի ընդհանուր երաշխիք չի, որ մենք նախ այդ վիզաների ազատականացմանը կհասնենք, որովհետև մեզ վաղը չէ մյուս օրը հարցնելու են, ասելու են՝ դու կոռուպցիայի մակարդակը նվազեցրել ես, բոլորս են չի հասկանում, որ այսօր այդ ինստիտուցիոնալ կոռուպցիան գլուխա բարձրացնում։ Եթե 1-2 տարի մենք sense բան ենք անում, թաքուն ուրախանում ենք, որ նվազել է կոռուպցիան, բայց այսօր մենք բազմաթիվ ազդանգեր ենք ստանում գրեթե բոլոր պետական կառույցներում կոռուպցիայի մասին։ Ստանում ենք, եւ դա իշխանություններն էլ են ընդունում, ցավոք սրտի իշխանություններն էլ են հայտարարում, որ իրանք հաջողության չեն հասել կոռուպցիայի դեպ պայքարում եւ գրանցում են ուրեմն նաեւ շատ դեպքերում ուրեմն հետնահանջ։ Հիմա ես գիտեմ, որ հազար հատ միջազգային կառույցների հաշվետվություններ են մեջ բերելու, հոմանելու, որ այ Transparency International-ը ասաց, որ դու ձեր մոտ ընդհանրենք աճա գրանցվել եւ այլն եւ այլն, բայց նահանջը կա, ցավոք սրտի նահանջը կա եւ այդ նահանջը անտեսանելի աչքով երևում, անզեն աչքով երևում է, չէ՞, անզեն աչքով մենք տեսնում ենք կոռուպցիայի ուրեմն մակարդակի բարձրացումը։ Այստեղ վտանգ չեք տեսնում Հայաստանի այս իշխանությունը ընտրի Բիզինա Իվանիշվիլի կուսակցության մոդելը, այսօր չէ, վաղը, մյուս օրը Փաշնյանը ասում է, ձեռքերս կկտրեմ, ընտրություն չեմ կերցի, բայց նաև ՀԿ ժողովրդավարական վարկագից որոշակիորեն որթեգրել, սարքել մանկապարտեզներ, դպրոցներ, ասել, այ ժողովուրդ ջան, ասֆալտ հասկացա մոդելը, չէ, հասկացա մոդելը, տվեք մի քիչ էլ մենք մոդելը շատ լավ հասկանում եմ, մոդելը շատ լավ հասկանում եմ, բայց հիմա դա էլի, այսինքն ոնց ասես Երևան, համ ժողովրդավար, համ կոռուպցիոն։ Բայց տեսեք, մենք այս վերջերս բազմիցս ենք բերում այդ Վրաստանի օրինակը, բայց օրինակ այս վերջի ուրեմն արտաքին գործերի նախարարությունների բանի համաժողովի այդ բանի հայտարարության մեջ, երբ որ պետքա քննադատեին Պուտինին եւ Ուկրաինայի ներխուժման բանով, այսինքն Ռոմի ստատուտի վերաբերյալ Վիլնյուսի այդ համաձայնագիրը, Հայաստանը չմիացավ դրան, Վրաստանը միացավ։
Հա, այսինքն եվրոպական միության անդամ պետությունները մեծամասամբ, ոչ թե մեծամասամբ բոլորը, եթե չեմ սխալվում, հիմա չեմ հիշում ուղղակի բաներով, միացան դրան, չէ՞, այդ հայտարարությանը։ Հիմա Հայաստանը որ չի միանում, Վրաստանը միանում է։ Մենք չենք միացել մենք Ադրբեջանը։ Հիմա արդյոք դա մի գործողություն է, որը ինդիկացիա անում, որ Հայաստանի Հանրապետությունը գնում է եվրոպական միության կուրսով։ Դա ձեզ համար ինդիկատորա եւ դա Պաշտոնը Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո մի տեսակ դժվար էր պատկերացնել այլ որոշում։ Դե գիտեք, ամեն անգամ Պուտինի հետ խոսակցության ժամանակ մենք այդ հետնանջ ենք ապրելու եւ կարող է մի օր Պուտինը խոսա եւ որոշենք, որ էլ եվրոպական կուրսով չեն գնում։ Եթե այս դրամաբանության մեջ եք նայում։ Հա, դրա համար ինձ համար շատ կարեւոր է ոչ թե դատողություններ անել հայտարարությունների մակարդակով, թե ինչքան է Հայաստանը ձգտում դեպի Եվրամիություն եւ ինչպես Փաշինյանն էր հայտարարում, պատրաստ ենք մերձենալ Եվրամիության այնքան ինչքան մեզ թույլ կտան, հա, բայց նաև հստակ գործողություններով։ Ինչ ենք, ինչ գործողություններ անում իշխանությունները, որոնք մեզ կստիպեին, որ մենք գանք համոզվածության, որ մենք շարժվում ենք այդ կուրսով։ Ձեզ չի թվում, որ Հայաստանի իշխանությունների քաղաքականությունը, արևմուտքը, Ռուսաստան այս տիրույթում իրապես բալանսավորման մասին, այսինքն ներկայիս կառուցվածքը չփոխել, ԵՏՄ, ՀՊԿ դուրս չգալ եւ այլն, եւ այսպես խաղալ, հա, այսինքն ոչ թե վերջնարդյունքն է կարևոր նրանց համար, արագ դուրս գանք ՀԱՊԿ-ից, ԵՏՄ-ից մտնենք ԵՄ, դառնանք ԵՄ անդամ, իհարկե սա շատ հեշտ է թվում, գիտենք, որ բարդ գործընթացներ են, մեծ ռիսկերով եւ այլ, բայց ամեն դեպքում ոչ թե նրանք դրան են գնում, այլ խոսակցություններ ապահովել, այսպես գիտեք, փոքրիկ քայլերի դիմաց, օրինակ ԵՄ-ից ստանալ ինչ որ ավելի մեծ օգուտներ, սառեցրինք, հա, անդամակցությունը կամ մասնակցությունը ՀԱՊԿ-ում, ստացանք Ֆրանսիայից զենք, Հնդկաստանից զենք, ԱՄՆ-ն բարփոխումներն է մասնակցում։ Այսինքն որոշակի դրական գործողություն է, վաճառում ենք թանկով։ Այո, վաճառքի տրամաբանության։ Դե հիմա եթե վաճառքի տրամաբանության մեջ նայենք, ոչ թե ինձ թվում է, որ դա տենց է, դա տենց է, այսինքն ցավոք սրտի օբյեկտիվ իրականության փաստերը խոսում են նրա մասին, որ դա հենց իրոք դա այդպես է այսօր տեղի ունենում։ Սա է մեր իրականությունը, ինչը ինձ համար շատ ցավալի է, եւ այս տրամաբանության մեջ եթե մենք նայում ենք այդ դեպքում, բերեք մի հատ փորձենք պատկերացնել իրավիճակը եվրոմիության աչքերով։ Գնեք, Հայաստանը վաճառում է իր ցանկալի լինելը, տարբեր գործընկերներ, նույն Ռուսաստանին է վաճառում, այ գոհ եղեք, որ տեսեք, արևմտամետ ուժերը ուզում են գնալ մեզ տանել եվրոմիություն, մենք չենք գնում։ Չի հասկանում եմ, շատ լավ հասկանում եմ, ընդունում եմ ձեր ասածը եւ ցավոք սրտի ստիպված եմ համաձայնել ձեզ հետ, ցավոք սրտի, ես չէի ուզենա ապրել մի պետությունում, որտեղ իշխանությունները վաճառում են, հա, ուրեմն այլ գործընկեր կամ ոչ գործընկեր պետությունների վրա իրենց ցանկալի բաները, հա, պետք է նախ հասկանանք, թե ինչի համար են վաճառում եւ ինչ են դրա դիմաց ստանում։ Այսա շատ կարեւոր։ Եթե դա վաճառում են պայմանականորեն հասարակության կայունությունը ապահովելու, անվտանգությունը ապահովելու եւ այլն եւ այլնի համար, միգուցե կարելի է այս խոսակցությունը շարունակել։ Եթե դա վաճառում են իրենց իշխանությունը պահելու համար, այդ դեպքում ավելի հայտարարակ բան է ստացվում, հա, որովհետեւ ցավոք սրտի հավանականությունը շատ մեծ է, որ այս վաճառքը գնում է նաև երկարաժամկետ տեսանկյունից իշխանությունը պահելու համար։ Այսինքն մնալ ցանկալի իշխանություն Հայաստան նաև դրսի։ Այսինքն օրինակ, այսինքն չէ, այսինքն օրինակ կտրուկ գործողություններով որոշակի դժգոհություն չձևավորել քո բանահարության տարբեր խմբերի մոտ։ Օրինակ, եթե դու հստակ կտրուկ գործողություն ես անում դեպի Եվրամիություն, դու նշանակում անհանգստություն ես առաջացնում պրո-ռուսական օրինակ խմբի մոտ, այդ դեպքում նշանակում է հավանականություն շատ մեծ է, որ այդ մարդկանց, այդ ուրեմն ընտրողների ձայները դու չես ունենում, օրինակ եմ ասում։ Կամ պայմանական ասած, եթե դրսի վրա պրոյեկտ ենք, ցանկալի մնալ եւ Պուտինի համար, եւ Բայդենի, եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենի, եւ Իրանի։ Ցավոք սրտի դա այսօրվա աշխարհի մոդելում դա անհնար է։ Ցավոք սրտի դա այսօր անհնար է։ Ոչ թե, գիտեք, ես ասում եմ ցավոք սրտի, բայց դա ցավոք սրտի չի, ինձ համար դա մի փոքր ավելի անընդունելի մոդել է։ Ինձ համար շատ կարևոր է, որ եթե դու հայտարում ես քեզ ժողովրդավար պետություն,
Եթե դու իրոք անհանգստաց ես քո պետության անվտանգությամբ, հա, ընդհանրենք դու չգնաս ինչ-որ զիջումների քո անկախության, քո անվտանգության եւ այլն, ինչա թե ցանկալի թվաս ես կամ այն դերակատարի համար։ Ինձ համար դա օրինակ խորտ է։ Բայց ընտրության պահը գալու է, թե սա կարող է երկար շարունակվել։ Դե հիմա տեսեք, ես ցենց եմ մտածում, Եվրամիությունը չի սրա մասին ուզում խոսել, շեղվեցին մի փոքր խոսակցությունից։ Չէ, ոչինչ, խնդիր չկա։ Հիմա տեսեք, Եվրամիության աչքերով նայենք։ Եթե մի պետություն հայտարարումա, որ ինքը ուզում է դառնալ Եվրոպական միության մաս, բայց ասում եմ, ուզում եմ Եվրոպական միության անդամ պետություն դառնալ, բայց գիտես, ասում եմ, չեմ կարողանում, չգիտեմ, առևտուր քո հետ կազմակերպել։ Ես չեմ կարողանում, ես չեմ, չունեմ արտադրություն այն բավարար որակի, որ ուրեմն արտահանեմ դեպի Եվրամիություն, եւ չունեմ ցանկություն ներկրել Եվրամիությունից։ Լավ, ես չեմ ցանկանում իմ անվտանգությունը, չեմ ցանկանում օրինակ բանակցությունները վարել քո միջնորդությամբ, որովհետեւ ինձ ավելի հաճելի ու հեշտ է երևի բանակցությունները հակամարտության, հայ-ադրբեջանական հակամարտության շուրջ վարել Ռուսաստանի կամ այսպես կոչված երկկողմ ձևաչափով։ Հիմա ասում են երկկողմ ձևաչափով, բայց ստացվում է այդ հայտարարության տեքստը ռուսերեն է։ Հա, այդ ստացվեց, որ երկկողմ ձևաչափով է, եւ եթե հանկարծ խնդիր առաջանա կողմերի միջև մեկնաբանության հետ կապված, վազելու են Ռուսաստան, չէ՞։ Այսինքն Ռուսաստանն է, չէ՞, ի վերջո այս բանը դառնում միջնորդը այս գործընթացի։ Հիմա դուք Եվրամիությունն եք, դուք պատրաստ եք մի պետության հրավիրել անդամության, որը այսենց պարբերաբար հետ նահանջներ անելու։ Ասելա քո հետ եմ, բայց հենց որ բանը Պուտինը ձեր ասած զանգի, վազելու էլի բանը Պուտինյան հարթակ ինչ-որ մի բան, բրիքս կամ չգիտեմ Մոսկվա կամ Կազան կամ պայմանական Սանկտպետերբուրգ կամ չգիտեմ ուր։ Հասկանում եք, չի դիտարկվի երբեք որևէ պետության կողմից, հա, նման պետությունը որպես գործընկեր, որպես վստահելի գործընկեր։ Բայց ժամանակը, այ տեսեք, դուք ասում եք չի դիտարկվի, ձեր խոսքը ենթադրում է ենթադեքստ, որ պետք է գա ինչ-որ մի պահ, որ չի դիտարկվելու, գնահատական է տրվելու այս քաղաքականությունը Հայաստանի իշխանությունների, որից հետո վերանայումներ են լինելու։ Իսկ ո՞վ ասել, որ այդ պահը արդեն չի եկել։ Օրինակ Լուկաշենկոյի պարագայում այդ պահը եկավ, եւ դա օրինակ նախապատերազմյան շրջանն էր, երբ որ ընդդիմությունը ճնշեց, հերթական անգամ ուզուրպացրեց իշխանությունը եւ նրա իշխանությունը չճանաչեց արևմուտքը, հա։ Իհարկե եկեք անկեղծ ասենք, այս իշխանությունը չի հասել այն մակարդակի, որ Լուկաշենկոյի այսպես հա տրամաբանությամբ գնա, գույները շատ են չգտածեք, հա, բայց արևմուտքը որոշում կայացրեց այդ պարագայում, բայց Ալիևը տեսնում ենք, որ նրան հաջողվում է, այո, ճնշումների ենթարկվել, քարկոծվել, ինչ որ վնասներ կրել, բայց շարունակում է մարդը խաղալ։ Հասկացա ձեր հարցը, հարգելի Ռոբերտ, տեսեք, այստեղ մի գործընթաց է, որը պայմանավորված չի լինելու զուտ Հայաստանի, ուրեմն, գործողություններով կամ Հայաստանի որոշումներով, որովհետև նման որոշումները կայացվում են հաշվի առնելով տարբեր դերակատարների աշխարհակաղակական շահեր եւ հետաքրություններ։ Այսինքն սկզբունքորեն, եթե այդ տրամաբանության մեջ դիտարկենք խնդիրը, սկզբունքորեն կարող է լինի մի իրավիճակ, երբ որ աշխարհակաղակական շահը, օրինակ նույն Եվրոմիության կամ Միացյալ Նահանգների, այնքան մեծ լինի, որ իրանք ստիպված լինեն հաշտվելու այդ մտքի հետ, որ Հայաստանը այն նման գործընկերա, որ վազում է այս նավից այն նավը։ Այսինքն մենք ռեսուրս ունենանք, հանուն որի իրենք հաշտվեն դրա։ Հա, բայց դու պետք է հասկանաս, թե դու ինչ ես առաջարկում, այսինքն արդյոք դու այդ գինը միշտ կունենաս, որովհետև շատ արագ այդ նույն Միացյալ Նահանգները կարող են քեզ բանը փոխարինեն նույն Ադրբեջանով։ Այսինքն այն տնտեսական պրոյեկտները, այն, չգիտեմ, ճանապարհային պրոյեկտները, կոմունիկացիոն պրոյեկտները, որոնք իրենք առաջարկում են Հայաստանին ներգրաված լինեն, անեն Ադրբեջանի հետ կամ պայմանական, չգիտեմ, այլ Վրաստանի հետ։ Հա, այս դեպքում դու քո արժեքն ես կորցնում, այդ դեպքում դու կորցնում ես քո պետականության, քո պետություն լինելու իմաստը, որովհետև որևէ մեկին դու հետաքրքրի չես լինում։ Այդ դեպքում դառնում ես այդ դու այդ այն պարագայում կարա լինի, երբ որ դու դառնաս մյութենական օրինակ պետության մաս։ Հա ում ես հետաքրքիր, հա կաս,
քարտեզում, քարտեզի վրա ինչ որ գծված է, գրած է Հայաստան։ Բայց որևէ մի պետություն նրա հետ լուրջ ծրագրեր, լուրջ, չգիտեմ, հույսեր չի կապելու, հա։ Հիմա նման Հայաստանի հետաքրությունը աշխարհում զրոական է լինելու։ Մեզ պետք է նման պետություն։ Այդ դեպքում դու անգամ այդ ծրագրերի մեջ մասնակցության որոշումն էլ չես դու կայացնելու։ Հիմա հենց դա է ուզում Ռուսաստանը։ Հենց դա է ուզում Ադրբեջանը, որպեսզի դու չկարողանաս ինքնուրույն որոշես, թե ինչ ծրագրերում ես մասնակցում, որոնք են քեզ համար որպես պետություն ձեռնտու ծրագրեր, որ կոմունիկացիաները եւ ինչ եղանակով բացելնա քո համար որպես պետություն կարեւոր, հա։ Ադրբեջանը ընդդեմս պահանջում, ասում է դու բանակ չպետք է ունենաս, Ռուսաստանը ասում է, այս քո սահմանները չեմ ճանաչում, չգիտեմ դու ով ես, լավ մի հատ պետք է հասկանանք դու իրականում կաս որպես պետություն թե չկաս, որովհետև սովետական միության ժամանակ ասում մենք ենք քեզ ստեղծել, հա, այս տրամաբանությունը։ Հիմա այս տրամաբանության մեջ ասում է, ես եմ քեզ ստեղծել ու առանց ինձ ո՞ւր ես դու կորելու, հա։ Տենց էլ ասում է Լուկաշենկոն արդեն որ երրորդ անգամը հայտարարում ասում է, ու դա ու ձենից էս։ Բացի մեզնից, հա, ասում է, բացի մեզնից դու ո՞ւմ եք պետք։ Հիմա դու գնում ես նման պետությունների հետ, նորից փորձում ես նստել, չգիտեմ ինչ որ բաներ լուրջ քննարկես, ինձ համար դա խորթ է, անհասկանալի է ուղղակի։ Բայց Փաշտյանը կարող է ասել, լավ, պարոն Խաչատրյան, հասկացանք ձեր արժե համակարգը, հասկացանք, որ մեր ժողովուրդը իրապես ձգտում է ժողովրդավարության եւ 18 թվի հեղափոխությունը, նաեւ այդ պատվերն էր քաղաքական իշխանություններին ժողովրդավարացնել Հայաստան, որովհետև այդ սոցիալական անարդարությունը, ընդրակերտիկները, հետապնդումներ եւ այլն եւ այլն, դրանք իրապես մարդկանց համբերության բաժակը լցրել էին։ Ես չեմ պնդի, որ այդ հարցերը լուծվել են եւ հիմա այդ խնդիրները չկան, բայց կա Ռուսաստան, որը պատերազմը մղում Ուկրաինայի դեմ եւ այդ կարեւոր որոշմանը արժի մոտենալ, երբ որ պարզ լինի այդ ընտրությունների արդյունքները, մենք ունենք միացյալ նահանգներ, ներեցեք պատերազմի արդյունքը պարզ լինի, միտքս առաջ ընկավ դեպի ամերիկյան ընտրություններ, պարզ լինի, հասկանանք այնտեղ ինչ կա, ի վերջո կա Իրան, որը ըստ էության մեր սահմանակիցն է, եւ վերջին օրերին հասկանում ենք, չէ՞, ինչպես է Իրանը լրջագույն նաեւ արճակատման մեջ մտել Ռուսաստանի Դաշնության հետ, բաց ասելով, որ մերժելի այդ միջանցքը եւ ըստ էության պաշտոնաթերթերը, իրանական ավելի շուտ իշխանամետ լատվամիջոցները ընդհանուր ռազմական միջամտության Իրանի պատրաստակամությունն են հայտնում, եթե փորձարվի այդ միջանցքը բացել, կզրկվենք Իրանի այս աջակցությունից, եթե մենք դեպի արևմուտք ավելի արագ քայլեր անենք։ Եվ այսինքն հեշտ չի էլի իշխանությունները, ոչ ոք չի ասում, կարող են նրանք այդպես ասել, պարոն Անանյան, ոչ ոք չի ասում, որ հեշտ է, խոսքը դերողդեմ, չէ, խոսքը նրա մասին չի, որ դա հեշտ է, հասկանում ենք, որ դժվար է, բոլորս էլ գիտենք, որ դժվար է։ Հիմա Իրանին անդրադառնանք, հիշում եք, հա, ոչ այդքան վաղ անցյալում Ռուսաստանից հնչող հայտարարությունները, որ եվրոպական դիտորդները ուրեմն գործակալության բանը ինչ աշխատանք լրտեսում են Իրանին, հա, Իրանը ոչ մի ձեն չի անում դրա մասին, չգիտեմ, ռուսները այնքան սրտացավ էին Իրանի հանդեպ, որ անհանգստանում էին, որ եվրոպական դիտորդները լրտեսում են։ Հիմա գալիս եմ այն եզրակացության, որ Իրանը բավականին հաշտ ապրել է այդ գաղափարի հետ, որ Հայաստանը լուրջ հարաբերություններ է զարգացնում արևմուտքի հետ, և որքանով մենք հասկանում ենք, Իրանը ունեցել է նաև դրանից իր օգուտները։ Իհարկե Իրանը ասել է, որ չգիտեմ, օտարերկրյա ռազմական ներկայացում չեմ ընդունում։ Դա իր կարմիր գիծն է։ Դա կարմիր գիծ է։ Բայց այն մոդելը, որը Հայաստան, որով Հայաստան առաջնորդվել է, եւ այդ նույն եվրոպական միության դիտորդները Իրանի համար ընդունելի են եղել, եւ Իրանը դիտարկել է Հայաստանը եւ հիմա էլ հայտարարում է կամուրջ դեպի արևմուտք։ Ասում են սրա մասին բացահայտ։ Հիմա թե ինչ էին բարբաջում Ռուսաստանից այդ բանի ջղաձգվել բառը, պարոն վարչապետը չի ընդունում, բայց ես էլի կասեմ, որ ջղաձգվում է Ռուսաստանը, բայց փաստը նրանում է, որ Իրանը բավականին նորմալ ընդունում էր Հայաստանի եւ Արևմուտքի այսպես կոչված հարաբերությունների զարգացումը, լավացումը։
Հիմա այս տեսանկյունից ես չեմ մտավախություն չունեմ, որ մենք գործողություններ կկանենք, որը որ կհակասեր իրանական շահերին։ Եվ հակառակը հիմա ստացվում է, որ Ռուսաստանի գործողություններն են Իրանի համար այդ կարմիր գիծը։ Որովհետև այսօր Ռուսաստանն է պահանջում, գիտեք, անգամ Ադրբեջանն ու Թուրքիան չեն պահանջում, Ռուսաստանն է պահանջում բանը, ռուսական ՖՍԲ-ի ուրեմն ուժերով վերահսկել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Ռուսաստանի պահանջն է։ Եվ Իրանը այսօր հստակ հայտարարում է, Ռուսաստանին է ասում, որ ես չեմ ընդունի սա, Ադրբեջանին չի ասում։ Հասկանում եք ինչ է, այսինքն ստացվում է, որ այս Իրանի մասով մենք բավականին լավ իրավիճակում ենք, մենք կարողացել էինք բացատրել Իրանին, թե ինչ է կատարվում եւ մեր անվտանգության համար մենք ինչ գործողություններ ենք անում։ Իրանը մեզ համար խնդիր չէր։ Այս համենայն դեպս այս պարագայում եւ հատկապես հաշվի առնելով, եթե լսում ենք Իրանի ուրեմն պաշտոնական շրջանակների հայտարարությունները, մենք տեսնում ենք, որ Իրանը բավականին բաց է արևմուտքի այդ համագործակցության համար։ Ես անգամ քայլեր եմ տեսնում, ես անգամ այդ նոտաներն եմ լսում իրենց հայտարարությունների մեջ, որ նրանք չեն ուզում գնան սրեցման արևմուտքի հետ։ Հաշվի առնելով այս զարգացումները Իսրայել, չգիտեմ, հա, այսինքն ու մենք տեսնում ենք, որ Իրանը այսօր այն դերակատարը չի, որ ինքը իրան փորձում է նաև ներկայացնի։ Ես էլ պետք է հաշվի առնենք։ Դրա համար Հայաստանի եւ Իրանի հարաբերությունների մեջ մենք պետք է շատ զգույշ լինենք։ Դիտարկենք նրան որպես լավ հարևան, բայց նաև չափից դուրս մեծ ակնկալիքներ չունենան, կօրինակ ես նույն անվտանգության եւ գերի չդառնանք նաեւ Իրանի շահերին։ Այո, սա շատ կարեւոր է, սա շատ կարեւոր է գերի չդառնալ Իրանի շահերին։ Սա Իրանի մասը։ Եվ որը պետության շահերին իրականում։ Հա, եւ դու պետք է լինես քո պետական շահերի շահերով առաջնորդվող պետություն, եթե դու սա քո պետական շահը չունես, նշանակում է դու պետություն չես։ Հիմա մի քիչ սրում եմ էլի գույները, խտացնում եմ ներկապնակը, բայց ամեն դեպքում չկա պետություն, որ չունի պետական շահ։ Սա է։ Եթե քո պետական շահը դու պայմանավորում ես քո հարևանների գործողություններով, սա խնդիր է։ Դու չունես ինչ որ մի բան, դու ուղղակի համապատասխան ես անում, փորձում ես գոյատևել, հա, փորձում ես ընդհանրեն համապատասխանացնել քո բոլոր գործողությունները քո շրջապատի բանի պահանջմունքների հետ։ Չի լինի, որովհետև շատ դեպքերում այդ քո հարևանության, քո միջավայրի պահանջմունքներն են շատ դեպքերում բանը հակասող լինելու, միմյանց հակասող լինելու, ոնց որ այս պահին Ռուսաստանի եւ Իրանի շահերը օրինակ։ Նշանակում է մենք ուր ենք գնում, որովհետեւ գիտեք թեմաները շատ են այս փուլում եւ իրադարձությունները շատ արագ են զարգանում։ Ով կասեր, որ Ուկրաինան կմտնի Կուրսկի մարսի, ընդհանրեն Ռուսաստանը իր տարածքը։ Երեք Ռամենսկի վրա են արդեն դրոնները կրակել, հա։ Ուզում եմ ասել, աշխարհում բավականին լուրջ գործընթացներ ընթանում, տեսնենք Թրամփն է հաղթում, թե Հարիսն է հաղթում այսօր է, չէ՞, դեբատը միացյալ նա։ Առաջին դեբատը, այո։ Նա բավականին սրընթաց են զարգացումները Հայաստանի իր մարտահրավերներով, լի նաև հնարավորություններով լի, ըստ էության պետք է դիրքավորվի այս խնդիրների նկատմամբ եւ մեր հանրությունը քաղաքական դաշտին չեմ ասում, ԱԺ անդիմություն իշխանություն։ Մեր հանրությունը պատրաստ է արդյոք դառնալ նաև կրող այս իրադարձությանը, մասնակիցը։ Ինչ եք այսպես ամփոփիչ տեսում։ Որոշում կայացնում ազգային ժողովի մասին խոսեցիք, ու ես իրավիճակում, եթե ես լսում եմ ազգային ժողովում նախորդ օրը ընթացող ընդհանրեն քննարկումների որակը եւ ինչի մասին են խոսում, հա, ես իրավիճակում, երբ որ չգիտեմ Միացյալ Նահանգների ընտրություններն ա, չգիտեմ Ուկրաինայի իրադարձություններն ա, մենք էլի սենց քննարկում ենք այդ նույն բանը, ով է դավաճան, ով է հայնասեր, ախր հասկանում եք, սա այդ անառողջությունը նաև քո հասարակության աշխարհայացքի վրա է ազդում։ Սա առաջին հերթին իմ կարծիքով ամենամեծ անհարգանքն է սեփական ժողովրդի նկատմամբ։ Ես միշտ երազել եմ, հա, իմ հոգու խորքում ես միշտ պատկերացրել եմ, որ իդեալական ժողովրդավար պետությունում
միշտ քո պետությունը հասարակության հետ երկխոսության մեջ է լինում։ Փորձում է հասարակության ներկայացնել իր հնարավոր այդ տարբեր սցենարները զարգացման, որ ժողովուրդ ջան, մենք այս իրավիճակում ունենք հետևյալ սցենարները, այսինքն հա, դա է, սա է, սա շատ կարևոր է, որպեսզի ես որպես քաղաքացի, դուք որպես քաղաքացի հստակ պատկերացում ունենակ, ոչ մեկ չի ասում, որ ընդհանրենք են օպերացիոնալ, չգիտեմ, պետական եւ չգիտեմ անվտանգային գաղտնի հանդիսացող տեղեկությամբ մեզ հետ կիսվեն, բայց գոնե պետքա որոշակի ընդհանրենք պատկերացնեմ օրիենտացիա ունենամ, ուր ենք շարժվում մենք։ Հա, այս տեսանկյունից ես ավելի կնախընտրեի, որպեսզի իմ պետությունը երկխոսության մեջ լիներ քաղաքացու հետ, որովհետեւ այս պետության մեջ է քաղաքացին պատրաստ լինելու ընդունել եւ կրողը դառնալ այն փոփոխությունների կամ այն որոշումների, որը պետական այրերը կայացնում են։ Եվ իրական դա մեծ ռեսուրս է նաեւ պետության դիմակայության իմաստով, ունենալ կրթված եւ դիմակայուն քաղաքացի, որը հասկանում է ընթացող process-ների դրամաբանությունը եւ կարող է նաեւ դառնալ բուֆերը, երբ որ պետության անվտանգությունը խախլվում է կամ փորձ է արվում ինքնիշխանության դեմ հարցակումներ գործել, իսկ որ մարտահրավերները շատ են անխոս։ Դե տեսեք, օրինակ Ուկրաինայում, այո, տեսեք, չէ՞, ոնց է հասարակությունը աջակցում, որովհետև իրանք հասկանում են ընդհանրենք, թե որոնք են կարմիր գծերը այդ հասարակության, ուր են շարժվում, հազիվ թե այսօր չէ՞ գտնեք մի հատ ուկրաինացու, որ կանգնի ասի, հա լավ, դե հերիք, հայելի Զելենսկի մի կռի վարա գնանք դառնանք միութենական պետության մաս, հազիվ թե չէ՞ տենց ուկրաինացու հանդիպեք։ Ես ամենայն դեպս ես չեմ պատկերացնում եւ նման ուկրաինացու հետ ես երբեք չեմ հանդիպել։ Ուկրաինան չեն, Ռուսաստանում են։ Դե հիմա, հա, դե ցավոք սրտի են մարդիկ, ովքեր որ ուզում են Հայաստանը միութենական միության մաս դառնա, շատ դեպքում հենց Ռուսաստանում են ապրում, իրենց ընտանիքները, իրենց բիզնեսները Ռուսաստանում են։ Եվ հա, չգիտեմ, հա, այո, կարող է ընդհանրեն ամառային արձակուրդների ժամանակ գան, չգիտեմ, Գառնի Գեղարդ իրենց լավ բրաբուսներով, լավ բան մեքենաներով գնան ճանապարհորդեն, միտեղ են նստեն ճանապարհին Սևանում ձուկ ուտեն, ու ասեն, դե հա, վсё, լավն է Հայաստանը, շատ եմ սիրում իմ հայրենիքը, գնան միտեղ էլ բանը եկեղեցում խաչը համբուրեն, նորից վերադառնան իրենց համար Մոսկվայում կամ այլ ռուսական քաղաքում ապրեն եւ ասեն, այո, եւ ասեն Հայաստանը պետքա փրկել։ Հասկանում եք, այ սա է այդ միջին ստատիստիկական հայի կերպարը, ով որ ուզում է մեզ տեսնել միութենական պետությունում, որ անգամ հայերեն էլ չի խոսում, ախոր շատ ցավ եմ ասում, այդ ընտանիքի երեխաները շատ դեպքերում հայերեն էլ նորմալ չեն խոսում, բայց ամենահայերենասեր իրանք ավելի հայերենասեր են իրենց ակալմամբ, քան ես եւ դուք։ Դրա համար էլ Հայաստանը գովերքող հայերենասիրական երգերը արդեն ռուսերեն են գրվում, ես չգովազդեմ որևէ երգ։ Շնորհակալ եմ բարոյական։ Եթերներն են շատ դեպքերում, ախր ասում եմ, տարիներ շարունակ մենք պետություն ենք, որը միջև հիմա կինոթատրոններում ցուցադրվող ֆիլմերն ա ռուսերեն ցուցադրում։ Միջև հիմա ռադիոյով լսում ես, ռուսերեն են գովազդները։ Ռուսերեն գովազդներ են անում, որոշ ռադիո բան ընկերություններ կան, որ ռուսերենով գովազդ են անում։ Ու որ հարցնում ես, ասում ա, դեմ թիրախը բանը ռուս այսպես կոչված ռելոգանտներն են։ Հասկանում եք, ինքան բանի սեպտեմբերի 1-ին քիչ առաջ դրա մասին էլի խոսում էինք մինչև հաղորդման սկսելը, սեպտեմբերի 1-ին բաննա ռուսական են մանկական երկերն աուչեթ վշկոլի, չգիտեմ, դվաժդի դվաչտիրի, շատ ախորը նստած, շատ ախորը նստած, հիմա էլի պատկերացնում ենք, մենք սկսեցինք եւ բանի վիզայի ազատականացման մասին եւ վերադառնում ենք, որ մենք շատ դեռ քայլեր պետք անենք, որպիսի արժանի լինենք որպես պետություն, հա, ընդհանրենք այդ ուղղությամբ շարժվելու։ Շատ կարևոր է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, Factor TV-ում հյուրընկալել էինք Էդգար Խաչատրյանին։